Առաջին Կորինթացիս 15-րդ գլուխ առաջին 4 համարները։ Եղբայրներ, ձեզ կիմացնեմ այն ավետարանը, որ ես ձեզ քարոզեցի։ Եվ որ ընդունեցիք ու անոր վրա հաստատված եք։ Որով կփրկվեք ալ, եթե ամուր բռնեք այն խոսքը, որ ես ձեզ քարոզեցի։ Այնպես որ պարապ տեղը հավատացած չլինեք։ Վասնզի ամենեն առաջ ես ձեզ ավանդեցի այն, որ ես էլ ընդունեցի, թե Քրիստոս մեր մեղքերուն համար մեռավ, գրքերին ուսվածին համեմատ, եւ թե թաղվեցավ ու հարություն առավ երրորդ օրը գրքերուն ուսվածին համեմատ, եւ երևցավ Կեփասին ու ետքը 12-ին։ Ամեն։ Պողոս առաքյալը Կորինթացիներին ուղված նամակի մեջ խոսում է հավատացյալ հոտին ասելով, որ ես ձեզ իմացնում եմ, ես ձեզ հայտնի եմ դարձնում այն ավետարանը, որ ձեզ քարոզեցի։ Կարճ ասած, ամբողջ ավետարանը ամփոփված է սրա մեջ, ինչ որ ես ձեզ հիմա հայտնի եմ դարձնում։ Եթե մենք փորձենք ամփոփ ներկայացնել ինչ է ավետարանը, ավետարանը ինքնին խոսում է երկու մեծագույն հրաշքների մասին։ Քրիստոնեական կամ քրիստոնեության քարոզչության կորիզը հանդիսանում են այս երկու մեծագույն հրաշքները։ Եղբայրներ, ձեզ իմացնում եմ այն ավետարանը, որ ես ձեզ քարոզեցի, որ ընդունեցիք։ Ամբողջ մեր քարոզչության կորիզը այս երկու մեծագույն հրաշքներն են։ Նաև հավատացյալների հաստատության հիմը հանդիսանում են այս երկու մեծագույն հրաշքները։ Առաքյալն ասում է, որ ընդունեցիք եւ նրա վրա հաստատված եք։ Ինչի վրա եք հաստատված։ Ավետարանի վրա եք հաստատված եւ ավետարանը այս երկու մեծագույն հրաշքների մասին է։ Սա է հավատացյալների հաստատության հիմը, մեր հավատքի հաստատության հիմը։ Նաեւ մեր փրկության գրավականը այս երկու մեծագույն հրաշքներն են։ Որով կփրկվեք ալ, եթե ամուր բռնեք այն խոսքը, որ ես ձեզ քարոզեցի, այնպես որ պարապ տեղը հավատացած չլինեք, որով եւ փրկվում եք, եթե հաստատ բռնեք այն ինչ որ ես ձեզ քարոզեցի։ Մեր փրկության գրավականն են այս երկու հրաշքները, այս երկու մեծագույն հրաշքները։ Եվ որոնք են այդ հրաշքները։ Երկու պարզագույն թվացող հայտարարություն, որ անում է Պողոս առաքյալը։ Սակայն իր խորքին մեջ սրանք մեծագույն հրաշքներ են։ Առաջին առաքյալն ասում է. Վասնզի ամենեն առաջ ես ձեզ ավանդեցի այն, ինչ որ ես ընդունեցի, թե Քրիստոս մեր մեղքերի համար մեռավ, գրքերի ասվածին համեմատ, եւ թաղվեցավ ու հարություն առավ երրորդ օրը գրքերին ըսվածին համեմատ։ Երկու կարևոր, երկու իրադարձություն, որոնք հանդիսանում են ավետարանի կորիզը, որը մեր քարոզչության նյութն է, որը մարդու փրկության հիմնակարը։ Եվ դրանք են Քրիստոս մեր մեղքերի համար մեռավ, գրքերի ըսվածին համեմատ, երկրորդ թաղվեց ու հարություն առավ գրքերի ըսվածին համեմատ։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մենք հաճախ խոսում ենք հրաշքների մասին։ Մենք հայցում ենք Տիրոջից հրաշքներ, մենք գովազդում ենք Քրիստոսի կամ Աստծո արած հրաշքները անցյալի եւ ներկայիս։ Բայց ես մի բան պետք է ասեմ։
տիեզերքում տեղի ունեցած ամենամեծ, մեծագույն հրաշքները, որոնք տեղի են ունեցել, դրանք այս երկուսն են. Քրիստոսի մահը եւ Քրիստոսի հարությունը։ Սրա մասին մարգարեացվել էր դեռևս 100-ամյակներ առաջ, 1000-ամյակներ առաջ։ Քրիստոսի ծնունդից 1000 տարի առաջ դեռ Դավիթ թագավորը խոսում է հարության մասին, կենթանության մասին եւ ասում է իմ մարմինը պիտի չթողնես գերեզմանում, այլ պիտի հարություն տաս։ Դրա մասին խոսում է Հոբ մարգարեն, ասում է գիտեմ, որ իմ փրկիչս ապրում է եւ վերջին օրը պիտի հայտնվի։ Եվ այսպես շատ մարգարեներ խոսում են այս երկու հրաշքների մասին, դեռևս 100-ամյակներ եւ 1000-ամյակներ առաջ։ Եվ ավելին պիտի ասենք, որ այս երկու հրաշքները մարդկության պատմության մեծագույն հրաշքներն են։ Հայտնության գրքում մենք կարդում ենք առաջին գլուխ 17 եւ 18 համարներում. Երբ տեսա Զանիկա իր ոտքը ընկա մեռելի պես ու իր աջ ձեռքին վրաս դրավ ու ինձ ասավ. Խոսում է Հովանես Առաքյալը Հիսուսի մասին։ Եվ Հիսուսն ասաց. մի վախեցիր, ես եմ առաջինը ու վերջինը, ես կենթանի եմ ու ես նա եմ, որ մեռա, եւ ահա կենթանի եմ հավիտյանս հավիտենից, եւ ես ունեմ մահվան ու դժոխքի բանալիները։ Կարևոր հայտարարություն է անում այստեղ Տեր Հիսուս. ես կենթանի եմ, երկրորդ ես նա եմ, որ մեռա, երրորդ ես կենթանի եմ հավիտյանս հավիտենից։ Խոսենք այս երկու հրաշքների մասին։ Առաջին հրաշքը կայանում է սրանում. միակը, ով ունի անմահություն, մեռավ։ Ես կենթանի եմ բառը պետք չէ հասկանալ ոչ թե մեկը, որ ժամանակին կենթանի էր, կամ ոչ թե մեկը, որ հիմա կենթանի է, այլ նա, որ իր մեջ է փակում կյանքը։ Նա, ով ունի կյանքը իր մեջ, եւ նա, ով է կյանքի աղբյուրը։ Ես կենթանի եմ խոսք այսպես պետք է մենք ընկալենք։ Ոչ թե որ մեռած է եւ հիմա կենթանի եմ, այլ իրար հետևից պետք է կարդանք այս խոսքը. ես կենթանի եմ, ես նա եմ, ով մեռա եւ ահա կենթանի եմ։ Սա իր մեջ պարունակում է հրաշք։ Հովանու առաջին գլուխ 4 համարում մենք կարդում ենք. ասում է կյանքը նրանով էր եւ կյանքը մարդկանց լույսն էր։ Խոսելով Հիսուսի մասին, կյանքը նրանով էր։ Սա խոսում է նրա մասին, որ կյանքի գոյության աղբյուրը Քրիստոս Հիսուսն է։ Քրիստոս Հիսուս լոկ ուսուցիչ չէր, բարի ուսուցիչ չէր, նա բարեախոսություններ տվող մի ուսուցիչ չէր։ Աշխարհս լավ ուսուցիչներ շատ է տեսել։ Այո, նրանց մեջ կան եզակիներ, կյանքի ուսուցիչներ, ինչպես օրինակ Բուդդան, հա, ինչպես ընդունված է ասել, կամ տարբեր փիլիսոփաներ, հույն փիլիսոփաներ եւ այլն, մեծ ուսուցիչներ, բայց Հիսուսը լոկ ուսուցիչ չէր։ Հիսուսը կյանքի աղբյուրն է։ Կյանքը նրանով էր գրված է։ Սա նշանակում է, որ կյանքը բխում է Քրիստոսից։ Կյանքը նրանով էր եւ կյանքը մարդկանց լույսն էր։ Սա խոսում է նրա մասին, որ մարդու կենթանության լույսը բխում է Քրիստոսից։ Սա աստվածային լույս է, որ բնակվում է մեր մեջ։ Եվ այդ լույսը մենք կոչում ենք հոգի։ Կենթանություն տվողը հոգին է։ Եվ այդ հոգին բխում է Աստծուց, Քրիստոս Հիսուսից, որովհետև վերևի համարները, որ կարդակ, ասում է սկզբում էր բանը, բանը Աստծո մոտ էր եւ բանը Աստված էր։ Եվ 14-ն ասում է, որ բանը մարմին առավ եւ մեր մեջ բնակվեց, այսինքն Աստված մարմին առավ մեր մեջ բնակվեց եւ նրա փառքը տեսանք հոր միածին փառքի պես։
Այն ումից բխում է կյանք, Աստված է, ինքը Քրիստոս։ Նրանից է բխում կյանք, նա է մարդկանց լույսը, կյանքի գոյության լույսը, կենթանության լույսը, այս ապրելու լույսը, նրանից է բխում։ Երբևէ եղել եք, որ վատ եք զգացել եւ ապրել եք ուշագնացություն։ Երբ է գիտակցությունը մարում, չէ՞։ Երբ մարում է գիտակցությունը, խավարում է շուրջդ ամեն բան։ Այդպես է թե ոչ։ Խավարում է շուրջդ ամեն բան։ Երբ մարում է գիտակցությունը, կարծես թե կտրված լինի այդ էներգիան, կարծես թե մի պահ կանգ է առնում, որը որ քեզ կենթանության լույս է տալիս։ Նրանից է ծնունդ առնում կյանքը։ Հիսուս Հովանու ավետարան 14-րդ գլուխ 6-րդ համարում ասում է մեզ քաչ ծանոթ համարը. ես եմ ճամփան, ճշմարտությունը եւ կյանքը։ Կարևոր հայտարարություն է անում, որևէ մեկ ուսուցիչ, որևէ մեկ կրոնական առաջնորդ նման հայտարարություն չի արել, որ ինքն է կյանքը։ Կարծում եմ սա շատ բարձրագոչ հայտարարություն է։ Ով կարող է նման հայտարարություն անել, ասելով ես եմ կյանքը։ Այս ասողը կամ խաբեբա է, կամ ստախոս է, կամ խելագար է, որ անադեկվատ է եւ չի տալիս հաշիվ իր ասած խոսքերի համար, կամ նա ճշմարտապես հավակնում է լինել այն, ինչ որ հայտարարում է իր մասին։ Այս խոսքերի ճշմարտացիությունը Հիսուս հաստատեց իր հարությամբ։ Ես եմ ճամփան, ես եմ ճշմարտությունը եւ ես եմ կյանքը։ Նա է կյանքը, նա է կյանքի աղբյուրը, նրանից է ծնունդ առնում կյանքը։ Նրանով է ամեն բան, որ կա, որ գոյություն ունի, նրանից է ծնունդ առել ամեն բան։ Եվ կյանքը գոյություն ունի նրանով։ Կարևոր մի հայտարարություն է անում նաև Պողոս առաքյալը Տիմոթեոսին ուղված առաջին նամակում։ Սրան էլ անդրադառնանք։ Առաջին Տիմոթեոս 6:13-16։ Կպատվիրեմ քեզ Աստծո առաջ, որ կենթանի կնե բոլորը, որ կենթանի է անում բոլորին։ Եվ Քրիստոս Հիսուսին առջև, որ Պոնտացի Պիղատոսի առջև վկայեց բարի դավանությունը, որ դու այն պատվերը ամբից անարատ պայես միջև մեր Տեր Հիսուս Քրիստոսին հայտնությունը, որը իր ատենին պիտի ցույց տա երանելին ու միայն հզորը, թագավորներուն թագավորը ու տերերուն տերը ու լսեք, որը միայն ունի անմահությունը անմերձանալի լույսին մեջ բնակված, որ մարդկանցից որևէ մեկը չտեսա, ոչ էլ տեսնելու կարող է, որին պատիվ եւ զորություն հավիտյանս ամեն։ Ով է թագավորների թագավորը, ով է տերերի տերը։ Հայտնության գիրքը այս տիտղոսները վերագրում է Հիսուս Քրիստոսին։ Եվ այստեղ ասում է, որ միայն նա ունի անմահություն անմերձանալի լույսին մեջ բնակված։ Միակը, ով ունի անմահություն, դա Տեր Հիսուս Քրիստոսն է, Աստված ինքը։ Հիմա կասեք հրաշքը ինչու՞մն է կայանում, Գարիկ եղբայր։ Հրաշքը կայանում է նրանում, որ անմահը մահացավ։ Մոռացեք կաղը քայլում է, կույրը տեսնում է, 2 ձուկ, 5 ձուկ, 2 հաց, 5 հաց, 5000 մարդ ուտում է, ջրերի վրա քայլել։ Սրանք ոչինչ են։ Սրանք ոչինչ են, մեռելի հարությունն էլ։ Այն որ Նայինի դարպասների մոտ այրի կնոջ երեխային որդուն հարություն տվեց։ Ծովը լռեցրեց։ Քաղցկեղն է բուժվում, այսը բուժվում, այնը բուժվում։ Հրաշք են, մեր համար հրաշք են։ Այս հրաշքը գիտես որն է։
ամենամեծ հրաշքը դա երբ անմահը մահանում է։ Ինքն է կյանքը։ Իրանից է բխում կյանքը, ու միակն է, ով ունի անմահություն, եւ հրաշքը կայանում է նրանում, որ անմահը մահացավ։ Սա պարադոքսալ ճշմարտություն է։ Չի կարող անմահը մեռնի։ Ոնց կարող անմահը մեռնի։ Եթե անմահը մեռնում է, ուրեմն անմահ չէ։ Այս հրաշքի դավանությունը տալիս առաջինը ինքը Հիսուս Քրիստոս։ Հովանո ավետարան 10-րդ գլուխ։ Տասյոթ եւ 18 համարներ։ Անոր համար իմ հայրս զիս կսիրե, որովհետև ես իմ կյանքս կդնեմ, որպեսզի նորեն առնեմ զանիկա։ Մեկը չի հաներ զանիկա ինձ մե, հապա ես կդնեմ այն, ինքն իր մեզ։ Իշխանություն ունեմ այն դնելու եւ իշխանություն ունեմ այն նորից առնելու։ Այս պատվերը իմ հորիցս արի։ Ինչ պիտի աներ Հիսուս, որ հայր իրեն շատ սիրեր։ Չկա մի բան, որ Հիսուս պիտի աներ, որի արդյունքում հայր իրեն շատ սիրեր։ Բայց սա այնտեղն է, որ Հիսուս հայտարարում է, որ սա այն գլխավոր ազդակն է, պատճառն է, որը որ Աստծո սիրտը բորբոքում է անսահման սիրով իմ հանդեպ, Աստծո հայրական սիրտը, որ ես հոժարակամ, իմ որոշմամբ որոշում եմ իմ կյանքը դնել, իմ կյանքը զոհել։ Մահը, այն մահը, որին արժանացավ Տեր Հիսուս, անկարողության, անճարության արդյունք չէր։ Պետրոսը փորձ արեց պաշտպանել Հիսուսին, սուրը հանեց, հարձակվեց, զինվորների վրա ականջ կտրեց եւ այլն։ Հիսուսն ասաց՝ սուրը տեղը դիր։ Կարծում ես, ես չեմ կարող հորը աղաչել, որ 10 լեգիոն հրեշտակային գունդ ուղարկի ինձ պաշտպանելու համար։ Այլ սա հոժարակամ զոհաբերություն էր։ Նայեք, այո, մենք ասում ենք մահ իմացյալ անմահություն է, բայց մենք ունենք այն գիտակցությունը, որ այսպես թե այնպես մեռնելու ենք։ Եվ մենք երբ նախընտրում ենք իմաստավորված մահը, սա ուրիշ մի արժեք է, սա ուրիշ մի հանգամանք է հաղորդում մարդուն։ Բայց այսպես թե այնպես մարդը մահկանացու է, մեռնելու է, ճիշտ է։ Բայց երբ որ անմահը զոհաբերում է իր անմահությունը եւ լույսի աղբյուրը ինքն իրեն խավարի մեջ է պարփակում, մահվան ստվերի մեջ է ինքն իրեն պարփակում, եւ սա անում է հոժարակամ, սա իմ գնահատականով աշխարհիս մեծագույն հրաշքն է։ Փիլիպպեցիս 2:8-ն ասում է. ինքզինքը խոնարեցրեց, միջև իսկ մեռնելու հոժարեցավ եւ այն էլ խաչի մահվան։ Ով իրեն խոնարեցրեց։ Զինվորները խոնարեցրեցին, հրեաները խոնարեցրեցին, ոչ, ինքն իրեն խոնարեցրեց, երկրորդ կարևոր բառը, որ օգտագործում է Պողոս առաքյալն, ասում է հոժարեց մահվան, միջև իսկ մեռնելու հոժարեցավ, եւ այն էլ խաչի մահվան։ Սա նշանակում է գիտակցական որոշում, կամովի որոշում, ընտրել մահը։ Եվ այս անողը նա է, որը անմահ է։ Սա կամովի ընտրություն էր։ Անմահը
նախընտրեց մահը։ Մենք մահկանացուներս նախընտրում ենք անմահությունը։ Մենք մահը չենք նախընտրում։ Մենք մահը նախընտրում ենք միայն այն դեպքում, երբ որ մահվան մեջ տեսնում ենք մեր փրկությունը։ Անմահը նախընտրեց մահը։ Ինչու՞։ Եբրայեցիս 2, 9 և 10։ Սակայն Հիսուսը փառքով ու պատվով պսակված կտեսնենք, որ հրեշտակներեն քիչ մվար եղած էր մահվան չարչարանքին համար, որպիսի Աստծո շնորհքով ամենուն համար մահը ճաշակի, որովհետև կվայելե, որ նա, որուն համար և որով եղան բոլոր բաները, շատ որդիներ փառքը մտցնելու համար, իրենց փրկության առաջնորդը չարչարանքով կատարյալ անի։ Ալելույա։ Հասկանում եք խոսքի խորությունը։ Տեսեք։ Սակայն Հիսուսը փառքով ու պատվով պսակված կտեսնենք, ինչ մարդկային բառապաշարից ինչ բառեր ընտրի առաքյալը, որ բացատրի ով էր Քրիստոս, ասում փառքով ու պատվով պսակված։ Բայց այս փառքով ու պատվով պսակվածը, ասում է հրեշտակներից մի քիչ ցածր եղավ։ Տեսնում ենք, որ հրեշտակներից քիչ վար եղած էր։ Դուք գիտեք, հրեշտակները Աստծո ծառայող հոգիներ են։ Իրեն ծառայող հոգիներ են։ Եվ հիմա մենք տեսնում ենք, այս փառքով ու պատվով պսակվածը իրեն ծառայողներից ցածր է իջնում։ Պողոս առաքյալն ավելին է ասում է մարդկանցից էլ ցածր իջավ, նվաստացավ։ Ասում է եւ մեռավ, ասում է էնել խաչի մահով։ Իսկ Հիսուսն ասում է ինքն իրեն համեմատում է որդի հետ, ճզմված որդի հետ, այդքան նվաստացած, այդքան իջած, ինչու, հրեշտակներից քիչ վար եղած էր մահվան չարչարանքի համար, որպիսի Աստծո շնորհքովը ամենուն համար մահ ճաշակի, ինչու, որպիսի բոլորի համար մահ ճաշակի, բոլորի համար, քո համար, իմ համար, ողջ մարդկության համար, այստեղ նստած յուրաքանչյուրիդ համար, լսեք թանկագիններս, էսի ուղղակի քարոզ չի, սա քո հավիտենական ճակատագրի խնդիրն է, այստեղ պարփակված, այստեղ քո հավիտենության հարցն է լուծված, որովհետև մենք մահկանացու ենք ու ուշ թե շուտ այդ մահը մեր դուրը թակելու է, լսեք, այստեղ է պարփակված ավետարանը, բարի լուրը քո համար, որ անմահը քո փոխարեն եւ իմ փոխարեն մահը ճաշակել է։ Քեզ համար եւ ինձ համար ասում է մահը ճաշակեց։ Հաջորդիվ խոսքն ասում է, որովհետև կվայելե, որ նա փակագծերի մեջ, որուն համար եւ որով եղան բոլոր բաները, նա, որի համար եւ որով եղան բոլոր բաները, ով է նա։ Նա, որի համար են այս բոլոր բաները եւ որով են ստեղծված այս բոլոր բաները։ Ինչ որ կա։ Հիմա NASA-ն հրթիռ 2 օր առաջ հրթիռ արձակեց լուսին, հսկայական տարածություն, 10 օր պետք է ճամփորդեն դեպի լուսին։ Վերջին անգամ մարդը լուսնի վրա եղել է 1967 թե 69 թվականին, Ապոլոն տեզերանավով, հիմա Արտեմիսով է գնում։ Այս եզերքը, այս ամեն ինչը նրանով է ստեղծված և նրա համար է ստեղծված, որուն համար և որով եղած են բոլոր բաները, շատ որդիներ փառքը մտնելու համար, իրենց փրկության առաջնորդը չարչարանքով կատարյալ անի այն, որպեսզի շատ որդիներ փառքը մտնեն, նրանց առաջնորդը չարչարանքի ուղին ընտրեց,
որպեսզի դա ի կատարածի։ Ինչի կատարածի։ Որ դուք, որ մենք, ես, դու բոլորս, որպես իր որդիներ իր փառքը մտնենք։ Էսա հրաշքը։ Հրաշքը, որ անմահը մեռավ, մահը ճաշակեց մեր փոխարեն, որպեսզի մենք իր փառքը մտնենք։ Անմահը ճաշակեց մահը ամենքիս համար, եւ սա հրաշքների հրաշքն է։ Հրաշքների հրաշքն է, երբ անմահը մահանում է մեզ ունենալու համար։ Երկրորդ։ Մեռածը կենդանացավ լի հավերժական կյանքով։ Մեռածը կենդանացավ հավերժական կյանքով լի։ Մեր կարդացած հատվածում հայտնություն 1:10 ասում է. Ես կենդանի եմ ու ես անեմ, որ մեռա եւ ահա կենդանի եմ հավիտյանս հավիտենից։ Ես կենդանի եմ, ես անեմ, որ մեռա եւ ահա կենդանի եմ հավիտյանս հավիտենից։ Այստեղ Քրիստոս հռչակում է իր բացարձակ կյանքը, որ ես կենդանի եմ հավիտյանս հավիտենից։ Նա որ մեռավ, կենդանի է հավիտյանս հավիտենից։ Մահը իշխանություն չունի նրա վրա եւ նա իր մահով հաջորդի բառերն ասում է եւ ես ունեմ մահվան եւ դժոխքի բանալիները։ Նա իր իշխանությունը տարածեց մահվան եւ դժոխքի վրա։ Իր հարությամբ։ Սա նշանակում է, որ մահը եւ դժոխքը, որ հազարամյակներ շարունակ կլանել են ու կլանում են միլիոնավոր, միլիարդավոր մարդկանց հոգիներ, այժմ Քրիստոս ունի ազատելու ազատության իշխանությունը եւ իրավունքը, որտեղ ինքը ճաշակեց մահը եւ ինքը հաղթեց մահվանը հարությամբ։ Նա ունի բանալիները դժոխքի եւ մահվան։ Նա է որ իշխում է գերեզմանի վրա, նա է որ իշխում է դժոխքի վրա, նա է որ ունի բանալիները մահվան եւ դժոխքի։ Կողոսացիս 1:18-ը Պողոս առաքյալը Հիսուսին կոչում է մեռելների անդրանիկ։ Եթե կարդաք, ասում է որ նա է մեռելների անդրանիկը։ Անդրանիկ բառը նշանակում է առաջնեկը կամ առաջինը։ Ինչ է նշանակում մեռելների առաջինը։ Սա նշանակում է, որ նա առաջինն է մարդկության պատմության մեջ, առաջինն է, որ հաղթել է մահվանը։ Հաղթել է մեռելների աշխարհին։ Նա է որ կենթանացել է։ Հիմա դուք կասեք, բայց չէ որ մեռելների հարություն տեղի են ունեցել դեռ 5 կտակարանում, հիշում եք, չէ՞, պատմությունները, նոր կտակարանում նույնպես մեռելների հարություն տեղի ունեցան։ Այո, մեռելների հարություն տեղի ունեցան, բայց նրանք հարություն առան մահկանացու մարմիններով եւ նորից մեռան։ Այսինքն դեռ նրանք մնացին մահվան իշխանության տակ։ Կարծես մի դրվագի համար, կարճ ժամանակի համար նրանք վերադարձան կենդանիների աշխարհ, բայց մնացին իշխանության տակ։ Հիսուս Քրիստոսը կոչված է մեռելների անդրանիկը, որովհետև նա առաջնեկն է, նա միակն է, որը հաղթել է մեռելների աշխարհը եւ վերադարձել է բացարձակ կյանքով լի։ Եվ այլևս մահը իշխանություն չունի նրա վրա, եւ սա հրաշքների հրաշքն է։ Սա մեծագույն հրաշքն է։ Ոչ մեկ մեռած չէր կարող կենթանանալ հավիտենական կյանքով։ Քանի որ նրանք ովքեր որ հարություն էին առնում, կենթանանում էին նորից մահկանացու մարմնով, նորից մեղսական մարմնով, նշանակում է նորից մահվան իշխանության տակ լինելով, բայց Քրիստոս անապականացու մարմնով հարություն առավ, հաղթելով մահվանը եւ հարություն առավ կյանքով լի։ Այո, մեղքի վարձքը մահ է եւ վերջ։ Բայց Հիսուս եղավ այն բացառիկը, որ մեռավ որպես մեղավոր, սակայն
հարություն առավ արդարացած հավիտենական կյանքով լի։ Եվ սա քո եւ իմ հավատի ու կյանքի հույսն է։ Ուրիշ հույս չկա։ Գոյություն չունի, եթե հույսը դրել ես քերուդ վրա, ողբորդ վրա, աղբորդ վրա, տղուդ վրա, աղջկատ վրա, չկա, բոլորն էլ նույն մահվան իշխանության տակ են ապրում։ Բոլորը, հարգանքս Մուհամեդին, հարգանքս Բուդդային, հարգանքս Կոնֆուցիոյին, հարգանքս բոլոր կրոնական ուսուցիչներին, հարգանքս, բայց նրանք չունեն իշխանություն ինձ եւ քեզ մահվան իշխանությունից ազատագրելու, մեռելների թագավորությունից փրկելու։ Միակը ով հաղթել է մահվանը, դա Տեր Հիսուս Քրիստոսն է։ Այս հարության իմաստով, սա ավելի մեծ տոնական սուրբ ծնունդը, սա ավելի մեծ տոնական որևէ մեկ այլ խաչի հայտնությունը, մյուսը, այս ամենամեծ տոնը։ Եվ սա տիեզերական տոն է, որովհետև սա հավիտենության հարց լուծող տոն է։ Այս խոսքերը հաստատում են մեր Տիրոջ անմահ զորությունը եւ անօտարելի իշխանությունը մահվան հանդեպ։ Լսեք այս նախադասությունը, շուշադիր խնդրում եմ։ Ինչպես էր հնարավոր արևը ընկղմվի խավարի խիտ ծրարների մեջ։ Հրաշք է, չէ՞։ Արևը ընկղմվի խավարի ծրարների մեջ։ Այնպես էլ այս հավերժական ու բացարձակ կյանքը կամովի հավաքեց իրեն շրջապատող այն ամենը, ինչը կարող էր մահկանացու լինել։ Այս երկու հրաշքների ամփոփումն է այս նախադասությունը։ Ինչպես էր հնարավոր արևը ընկղմվի խավարի խիտ ծրարների մեջ, այնպես էլ այս հավերժական բացարձակ կյանքը կամովի հավաքեց իրեն շրջապատող այն ամեն ինչը, ինչ կարող էր մահկանացու լինել։ Նա իր հարությամբ իրեն է հավաքում այն ամենը, ինչ մահկանացու է։ Այն ամենը, ինչը որ մահկանացու է։ Ինձ քեզ որդիներին։ Բանը մարմին եղավ, ինչ է նշանակում։ Բանը մարմին եղավ նշանակում է անմահությունը մահկանացու եղավ, որպեսզի մահկանացուն անմահանա։ Սա աշխարհի պատմության ամենազարմանալի հրաշքն է, ամենազարմանալի փաստն է։ Սա է ավետարանը։ Սրա մասին է ասում Պողոս առաքյալը, ասում է. ձեզ իմացնում եմ այն ավետարանը, որ ես էլ ընդունեցի ու ձեզ քարոզեցի։ Լավ բառեր, լավ վարդապետություն, լավ դաստիարակչական խոսքեր։ Սրա մասին չի ավետարանը։ Ավետարանը այս երկու հրաշքի մասին է։ Ամփոփենք։ Արևը սուզվեց խավարման ստվերի մեջ, որպեսզի դուրս ելնի այնտեղից մեզ իրեն հետ տանելով, մեզ իրեն հետ ունենալով։ Հասկանալի է, չէ՞։ Արևը սուզվեց խավարման ստվերի մեջ, որպեսզի այնտեղից մեզ իր հետ տանի դեպի լույս, դեպի հավիտենական լույսը։ Հովանոց 11:25-26-ն ասում է մեր Տեր Հիսուսը. Հիսուսն ասաց. ես եմ հարությունը եւ կյանքը, նա որ ինձ հավատա, թեև մեռնի, պիտի ապրի, եւ նա որ կենդանի է ու ինձ կհավատա, հավիտյան պիտի չմեռնի։ Դու հավատում ես սրան։ Ես եմ հարությունը եւ կյանքը։ Հիսուս այս հայտարարությունն անում է մեռնելով հետո եւ հարություն առնելով։ Նա որ ինձ հավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Իսկ նա որ կենդանի է, ինձ հավատա, հավիտյան պիտի չմեռնի։ Դու հավատում ես սրան։ Այս կյանքին արժանանալու համար դու ոչինչ, ես ոչինչ չեմ կարող անել, չենք կարող անել։ Մեզ պետք է միայն հավատալ։ Միայն հավատալ։ Հավատալ նրա արած գործին, հավատալ այս երկու հրաշքներին, նրա մահվանը, թե ինչպես անմահը մահացավ, որպեսզի
ընկղմվելով ստվերի մեջ, մահվան իշխանության մեջ, մեզ մեռածներիս դեպի իր հավիտենական լույսը տանի, դեպի իր հավերժությունը, դեպի կյանքը։ Եկեք խոնարհվենք աստվածային սիրո այս առեղծվածի առաջ։ Սա է ծնում հավերժական գովասանքը եւ անverջ երկրպագությունը ուղղված մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Պաշտիր Տիրոջը թանկագինս, մի տարվիր առօրյա շարունակական հոգսերով, խնդիրներով, մոռացության մի մատնիր։ Ինչ պետք է շահես այս կյանքից։ Շահած մեկին տեսել եք։ Տեսել եք մեկին, որ շահած է գնացել այս աշխարհից։ Այս ամենը կրոնի մասին չէ։ Այս ամեն ինչը երկրավոր կյանքում լավ ապրելու մասին չէ։ Այս ամեն ինչը քո հավիտենականության մասին է։ Ուրիշ հույս ունես, ուրիշ միջնորդ ունես, ուրիշ բարեխոս ունես, ուրիշ ծանոթ ունես, գերեզմանի փոսից այն կողմ քեզ սպասող, քեզ դիմավորող եւ քեզ կյանք խոստացող։ Հիսուսն ասաց քիչ եւ մի քիչ աշխարհը այլևս ինձ չի տեսնելու, բայց դուք ինձ կտեսնեք։ Նա կենթանի է եւ ասում է դուք էլ պետք է կենթանի լինեք։ Այս հավատը ընդունիր։ Ապաշխարիր, մեղքերդ խոստովանիր հիմա։ Հիմա մենք աղոթելու ենք եւ ես կոչ եմ անում, որ դու էլ հաշտվես Տիրոջդ հետ։ Մեղքերդ խոստովանես, խնդրես, որ Տեր Հիսուս մեղքերդ ների։ Եվ ասա նրան, որ դու հավատում ես Հիսուսին, հավատում ես նրան։ Մեր գլուխները խոնարհեցնենք աղոթքի համար։ Եթե այս աղոթքը քո սրտից է բխում, թանկագին հոգի, սիրելի բարեկամ, սիրելի քույր եւ եղբայր, սրտիցդ ուղիր Տիրոջդ։ Նա լսում է, նա այսօր այստեղ է։ Հիսուսն ասաց. Ես այնտեղ եմ, որ իմ անունով կավակվեն 2 կամ 3 հոգիներ։ Անմահը մահացավ, որպեսզի իր որդիներին փրկագնի։ Եվ կենթանացավ, որ քեզ հույս տա հավիտենականության։ Եթե հավատում ես այս ամենին, կանչիր Տիրոջդ անունը, ասա Տեր Հիսուս։ Սրտանց ասա Տեր Հիսուս։ Ես հավատում եմ քեզ։ Ես հավատում եմ, որ դու մեռար խաչի վրա իմ փոխարեն։ Աղաչում եմ քեզ, ների՛ր իմ մեղքերը։ Ես խոստովանում եմ, որ մեղավոր եմ։ Ընդունիր իմ մեղավոր հոգին եւ տուր ինձ հավիտենական կյանք։ Շնորհակալ եմ Տեր, որ լսեցիր իմ աղոթքը։ Քեզ փառք հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Ոտքի կանգնենք եւ աղոթենք։ Խաղաղության աղբյուր, կյանքի աղբյուր, կյանքի իշխան, մեր բարեգութ ու մարդասեր Աստված, Տիեզերքի Տեր եւ Արարիչ, դու, որ քեզանով է սկիզբ առնում կյանքը, քեզանով է սկիզբ առնում ամեն բան եւ ամեն բան քո փառքի համար է։ Հաճեցիր, որպես մի արեգակ ընկնվես խավարի ստվերի մեջ, որ մեռելների թագավորությունից փրկես, կյանք տաս քո որդիներին։ Դրա համար Հայրը քեզ շատ է սիրում։ Մենք էլ ենք քեզ շատ սիրում, Տեր Հիսուս։ Հանձնվում ենք քեզ, Տեր։ Աղերսում ենք, որ դու առաջնորդես մեզ որպես մեր կյանքի ուսուցիչ դեպի հավիտենություն։ Եվ նրանք, ովքեր այս ապաշխարության աղոթքն արեցին, Տեր, հաստատիր հավատքի մեջ։ Նրանց հավատքը զորացրու, կրթիր ու դաստիարակիր, որպեսզի այս աշխարհի վրա քայլենք քո ուղիներով, քո ճանապարհներով։ Ահա այն ավետարանը, որ դու բերեցիր աշխարհ։ Երանի նրան հավատացողներին, որ Քրիստոս Հիսուս մեռավ խաչի վրա գրքերի ասվածին համեմատ եւ երրորդ օրը հարություն առավ մեռելներից գրքերի ասվածին համեմատ։
օրհնյալ ես դու մեր հրաշագործ Աստված, քեզ փառք հավիտյանս հավիտենից։ Եվ այժմ մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդակցությունը ձեզ հետ լինի։ Գնացեք խաղաղությամբ։ Ամեն։